Կառավարության որոշմամբ նախաձեռնությամբ մեկնարկել է էլեկտրոնային հաղորդչապահական համակարգի ձեռքբերման process-ը, նախքան ներդրման process-ը, որի արդյունքում ձեռք է բերվել համակարգը, էլեկտրոնային հաղորդչապահական համակարգը եւ համապատասխան սարքավորումները։ Էլեկտրոնային հաղորդչապահական համակարգի ներդրման բուն գործընթացը սկսվել է 2017 թվականին։ Համակարգը իրենից ներկայացնում է մեկ միասնական տեղեկատվական հարթակ, որի օգտատերերն են բժշկական հաստատությունները, մասնավորապես բուժանձնակազմը, քաղաքացիները եւ ընդհանրապես հաղորդչապահական ոլորտի այլ պետական կառույցները։ Համակարգի նպատակն է թվայնացնել, էլեկտրոնայնացնել Հայաստանի Հանրապետությունում բժշկական հաստատությունների մարկա էլեկտրոնային անկետաները, այսինքն քաղաքացիների անկետաները լինեն էլեկտրոնային եղանակով եւ կարիք չլինի, որպեսզի քաղաքացին հարկադրված այս կամ այն բժշկական հաստատություն այցելելուց հետո իր հետ տանել բոլոր թղթային փաստաթղթերը իր առողջության վերաբերյալ։ Համակարգի վերջնական ներդրման արդյունքում մենք ունենանք թվային համակարգ, որտեղ կլինեն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների բժշկական էլեկտրոնային անկետաները մեկ վայրում եւ քաղաքացին բժշկի այցելելու պարագայում հնարավորություն կունենա անմիջապես բժշկին հասանելի դարձնել իր էլեկտրոնային պատմությունը եւ բժիշկն իր հերթին հնարավորություն կունենա առանց դժվարությունների տեսնելով եւ տիրապետելով տվյալ անձի էլեկտրոնային բժշկական պատմությանը առավել արդյունավետ որոշումներ կայացնել եւ բժշկական ծառայություններ մատուցել քաղաքացիներին։ Համակարգի ներդրման շրջանակներում 17 թվականից մենք համակարգի ներդրումը մեկնարկեցինք առաջին հերթին պետական պատվերի շրջանակներում, նախապես իրականացվեցին դասընթացներ շուրջ 480 բժշկական հաստատությունների օպերատորների համար, պատրաստվեցին ուսումնական տեսանյութեր եւ անցումային փուլի ավարտից հետո արդեն 2017 թվականի մայիս ամսից պետական պատվերի ողջ բաշխումը, այսինքն պետական պատվերի շրջանակներում մատուցվող բժշկական ծառայությունների վերաբերյալ գրանցումները եւ բնականաբար առողջապահության նախարարության կողմից ֆինանսավորումը սկսվեց իրականացվել էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով։ Դա նշանակում է, որ պետական պատվերի շրջանակներում մատուցվող ծառայությունների վերաբերյալ տեղեկատվությունը գրանցվում է էլեկտրոնային առողջապահական համակարգում եւ քաղաքացին նույնպես իր հերթին կարող է դա տեսնել իր բժշկական պատմության պատմագրի մեջ։ Նմանատիպ հաջորդ լուրջ ձեռքբերումը դա արդեն սոցփաթեթի, սոցիալական փաթեթի շահառուների առողջության ապահովության ներդրումն էր եւ դրա իրականացումը հենց անմիջապես էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով, որը որ ինչպես գիտեք մեկնարկեց 2017 թվականի հոկտեմբերի 1-ից եւ այս պրոյեկտի շրջանակներում շուրջ 100,000 շահառուների համար ապահովագրության սպասարկումը, այսինքն բժշկական հաստատության եւ ապահովագրական ընկերության միջև փոխկապակցվածությունը գործընթացները իրականացվում են էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով, որը որ դյուրացրեց ամբողջ process-ը եւ ներկայումս քաղաքացիները օգտվելով սոցիալական փաթեթի շրջանակներում իրենց ապահովագրական ծառայություններից բժշկական հաստատություններում արագ ծառայություններ կարողանում են սպասարկում ստանալ առանց քաշքշուկների, բժշկական հաստատությունները իրենց հերթին կարողանում են անմիջապես քաղաքացու առաջին իսկ դիմելու պարագայում հայտնաբերել ապահովագրական ընկերությունը, որտեղ ապահովագրված է քաղաքացին եւ հարցում ուղարկել ապահովագրական ընկերությանը։ Այսինքն այս փաթեթի ամբողջ ծավալը
ամբողջությամբ ներդրված է էլեկտրոնային առողջապահական համակարգում, որի փաթեթի շահառուների անկետաների տվյալներն են արդեն հասաների բժշկական հաստատություններին։ Տեսեք, այն բոլոր այցելությունները, որոնք հոկտեմբերի 1-ից հետո իրականացվել են եւ իրականացվում են սոցիալական փաթեթի ապահովագրության ծրագրի շրջանակներում, բոլոր ծառայությունների վերաբերյալ, բոլոր այցելությունների վերաբերյալ գրանցումները անմիջապես իրականացնում են քաղաքացու էլեկտրոնային անկետայի մեջ։ Դա նշանակում է, որ այսօր եթե քաղաքացին օգտվել է թեկուզ մի անգամ օգտվել է իր ապահովագրությունից, ապա այսօր արդեն կարող է մուտք գործել էլեկտրոնային առողջապահական համակարգ իր բժշկական պատմագրի մեջ եւ տեսնել, թե երբ, ինչ բժշկական հաստատություն է այցելել, ինչ ծառայությունից է օգտվել եւ որքան գումար է վճարվել ապահովագրական ընկերության կողմից տվյալ բժշկական հաստատությանը։ Համակարգից օգտվելու համակարգի ներդրման շրջանակներում գործարկվեց Արմետ EM կայքը, որի միջոցով իրականացվում է տվյալների գրանցումը եւ որից կարող են օգտվել նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Բացի նշված երկու պրոյեկտների ներդրումից արդեն կայքում հրապարակայնորեն հասանելի են պետական պատվեր իրականացնող 480 բժշկական հաստատությունները քարտեզի վրա եւ ինտերակտիվ քարտեզի միջոցով քաղաքացիները կարող են որոնել իրենց համար հետաքրքիր բժշկական հաստատությունը, տեսնել տվյալ հաստատության գտնվելու վայրը, ինչպես նաեւ բժիշկների վերաբերյալ տվյալները, այսինքն համակարգը թույլ է տալիս նաեւ որոնել բժշկին եւ քաղաքացին կարող է Արմետ EM կարգի միջոցով գտնել իր ծանոթ բժշկին եւ այցելել տվյալ բժշկական հաստատություն։